Ուսի տեսանք, պարոն Գևորգյան, ձեզ եմ ուզում հարցնել, վաղուց դուք քաղաքականությունից դուրս եկել չկա Կասպերեզում, չեք Երևում մանդատը դնելուց հետո։ Պարոն Գևորգյան, ինչով եք զբաղվում հիմա, մանդատը դնելուց հետո ինչ գործունեություն եք ծավալում։ Ավելի մասնավոր, եթե մասնավոր ասենք, գյուղատնտեսական ոլորտում որպես գլխավոր ինժիներ։ Կարծեմ լրագրող եղած ժամանակ էլ դրանով կարծեմ զբաղվում եք, չէ՞ որոշակի։ Ինչ-որ դուք եք հիմնել այդ ընկերությունը, թե ես սեփական ատեր չեմ, ես վարձու աշխատող եմ։ Իսկ ինչի դուրս եկա քաղաքականությունից, թիմից։ Ես թիմից դուրս չեմ եկել, ես թիմի անդամ եմ։ ԿՊ-ի անդամ եք։ Չէ, ԿՊ-ի անդամ չեմ, բայց թիմի անդամ եմ։ Դա ո՞նց է արտահայտում ձեր թիմի անդամ լինելը։ Գաղափարները կիսելով, եթե ինչ-որ բանով կարող եմ օգտակար լինել, օգտակար լինելով։ Իսկ ի՞նչն էր պատճառը, որ դուրս եկաք ազգային ժողովի, մանդատը դրեցիք։ Ես մանդատ չեմ դրել։ Ներողություն, ներողություն, շնորհակալություն։ Չեմ դրել։ Երևի նոր ընտրություններ եղան, ավելի շատ ցուցակում չընդգրկվեցիք։ Ես ցուցակում ընդգրկվեցի։ Չանցակ, անցողից ենք։ Իմ խնդրանքով ես ցուցակում ներքևի տողեր տողերում է իմ խնդրանքով, որպեսզի կարողանամ մի քիչ այլ գործով զբաղվել։ Ինչու՞։ Այդ երկու տարի եղավ, չէ՞, 18-ից մինչև 20 թվականը, մինչև 21 թվականը, այսինքն պատգամավոր եք, ինչը ձեզ չբավարարեց, ինչը ձեզ դուր չեկավ։ Բավարարեց, ուղղակի այդտեղ աշխատանք շատ ավելի ծանր է, քան այնտեղում, որտեղ որ հիմա ես աշխատում եմ, ավելի ծանր։ Բայց հիմա ձեր պատգամավոր գործընկերները ԿՊ-ի բավականին հեշտ թեթև աշխատում են, իրենց կյանքը բարելավել են այդ դրա հաշվին նաև։ Դուք կարծում եմ ճիշտ չեք գնահատում այնտեղի աշխատանքը, ու ես օրինակ իմ կյանքը շատ ավելի լավ եմ բարելավել, քան իրենք։ Ավելի լավ եք ապրում։ Թիմից նեղացվածություն չկա, որտեղ այդ ժամանակ հիշում եմ խոսակցություններ կային, որ ինչ-որ խնդիրներ են առաջացել, դուք ինչ-որ գաղափարներ չեք իսում, նաև պատերազմներ գուցե պատճառը, չուզեցիք նաև այդ բեռի և պատասխանության տակ մտնել։ Պարզապես, բացարձակապես նման բան չկա, ես ոչ միայն պահպանում եմ իմ լավ հարաբերությունները իմ քաղաքական ընկերների և ուղղակի ընկերների հետ, որևէ նեղացածություն, ընդհակառակ հիմա ավելի լավ հարաբերություններ են, ավելի մերձ հարաբերություններ կան նախկին։ Դուք Նիկոլ Փաշինյանի ամենավստահելի անձանցից մեկն եք, դուք նրա հետ եք աշխատում, կարելի ասել նաև երևի հիմնել հայկական ժամանակը, հիմա նրա հետ շփում հարաբերություն եք, օրինակ վերջի անգամ երբ եք հանդիպել կամ ինչպես եք շփվում։ Չեմ պատրաստվում այդ մանրամասները ներկայացնել, բայց ինչպես նախկինում, այնպես էլ հիմա նա ոչ միայն իմ ընկերն է, այլ կարելի ասել քաղաքական առաջնորդ։ Ասացիք, որ դուք կիսում եք գաղափարները, հա, թիմի, դուք կիսում եք նաև Նիկոլ Փաշինյանի այն գաղափարը, որ Արցախը ճանաչվում է Ադրբեջանի մաս, իհարկե հիմա Արցախը հանձնվել, այլևս Արցախ չկա, որ խոսենք, բայց մինչ այդ, մինչ վերջնական հանձնումը, Փաշինյանը պարբերաբար հայտարարում էր, որ Արցախը ինքը ճանաչում է Ադրբեջանի մաս, այսինքն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ներառյալ Արցախը կամ Լեռնային Ղարաբաղը իր ասելը։ Դուք հաշվարկել եք, ճիշտ էր դա, թե սխալ։ Ձեր կարծիքով ինչա ճիշտ է։ Ճանաչելը։ Այո։ Ես համարում եմ, ինձ դպրոցից այդպես են սովորեցել նաև տանից, որ հայրենիքի հանդեպ պետք է անվերապաս սեր և հոգատարություն ցուցաբերել, և հայրենիքը չպետք է հանձնել, օրինակ, կամ հայրենիքին չպետք է դավաճանել։ Հանձնել են, թե գրավել են, այդ հարցն էլ տամ ձեզ։ Եթե դու ճանաչում ես այդ տարածքը, քո հայրենիքի մի մասը, գրավող պետության ամբողջականության մաս, ենթադրում եմ անկախ ուժերի հարաբերակցությունից, այդ գրավող պետություն նաև իրավական առումով լեգիտիմ հիմք է ունենում ավելի արագ գրավել։ Դուք չեք ճանաչում, ինչ ա լինում, հաշվարկել եք։
Եթե չես ճանաչում միջազգային հանրության կողմից գուցե ինչ-որ աջակցություն ունենաս կամ կարող ես ավելի ամուր կարճել քո հողից եւ ավելի ամուր պայքարել դրա համար։ Որ աջակցության մասին եք խոսում մինչեւ այդ հայտարարությունը, որ մենք ճանաչում ենք Ադրբեջանի կազմում։ Պարոն Գևորքյան, մենք հիմա կարող ենք խոսել ինչպես 2018-ից հետո եւ 20-ից հետո ստեղծած իրավիճակի մասին Արցախի մասով, այնպես էլ միջև 18 թվականը։ Միջև 18 թվականը Արցախը որևէ մեկը չի ճանաչել Ադրբեջանի մաս եւ անկախ Ադրբեջանի ոտնձգությունից Արցախը մենք պահում ենք, ինչ գնով է լինի, բայց պահում ենք։ Հիմա չպահեցինք։ Պահում ենք, թե ուղղակի չէին հարցակում, այդ էլ հա։ Մի անգամ հարցակվեցին, չստացվեց։ Հարցակվեցին, չստացվեց ձեր կարծիքով։ Դե որ ստացվեր Ստեփանակերտում դրոշը կծածանվեր, ինչպես հիմա։ Ստեփանակերտում չէր, բայց ասենք Լելեթեփեի վրա դրոշ կա։ Լելեթեփեի, բայց այդ հիմա որն էր ավելի մեծ վնաս, այդ 4 այդ մի 4-500 մետրը, թե ամբողջ առանձնացնում եք մի հատվածն եք նայում, իսկ դու չեք նայում վերջի 20 տարիների ընթացքում ինչ ա եղել։ Համենայն դեպս պարոն Գևորքյան, հա ես նայում եմ, այո, գուցե 20 տարիներ ինչ որ սխաներ թույլ տրվել են։ Սխաները չէ, պրոցեսները, աշխարհքաղաքական պրոցեսներին դուք հետևել եք։ Շատ լավ, հիմա ով է մեղավոր։ Մեկը 20 տարվա ընթացքում որևէ մեկը ճանաչել է Արցախը Հայաստանի կազմում կամ Ադրբեջանից դուրս։ Ճանաչվել է որևէ մեկի կողմից։ Դե ճանաչման գործընթացը գնում Մադրիդյան սկզբունքների շրջ Մինսկի խմբի ֆորմատով բանակցություններ էին ընթանում, որպեսզի կարողանային ինչ որ վերջնական լուծման գան։ Օրինակ որոշակի շրջաններ տային դրա դիմաց պահանջային Արցախի ինքնորոշման իրավունքի իրացում, Արցախի միջազգային նորարարին ճանաչում։ Ձեզ հայտնի է որևէ մի փաստաթուղթ, որի տակ կա նաև Ադրբեջանի ստորագրությունը այն մասին, որ կարող է նման տարբերակ լինել։ Ես ինձ հայտնի է օրինակ, որ Սերժ Սարգսյանը ասում էր, որ Ալիևը դժգոմ էր, որ փակ դռների հետևում դժգոմ էր, որ ինձ ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, այսինքն Ալիևի դիրքերը այդքան ուժեղ չեն եղել։ Բայց ինքը ճանաչում էր։ Դե չի ճանաչել, որ մի քիչ շատ ստիպեն, այսինքն նայեք, մեզ ով ստիպեց, որ ճանաչենք։ Իրավիճակը դուք պատրաստ եք չճանաչել Ադրբեջանի կազմում ու գնալ հարատև պատերազմի։ Պատրաստ եք դուք դրան։ 30 տարի մենք չենք ճանաչում։ Դուք երկրի ռեսուրսները համատում եք մյուս երկրների ռեսուրսների հետ, ում հետ պատրաստում եք։ Պարոն Գևորքյան, շատերի կարծիքով ես ռազմական փորձագետ չեմ, բայց դրամաբանություններ եմ հուշում, հա։ Ում շատերի։ Նաև պատերազմի մասնակիցների առնվազն չի հերթին տնտեսությունների պատերազմը, մեր ՀՆԱ-ն ինչքան է, այն երկրների ՀՆԱ։ Այսինքն եթե մենք մեր ՀՆԱ-ն զիջում է, պիտի հանձնվենք ամբողջությամբ։ Հական ծախսերը 20 տարվա ընթացքում ինչքան են եղել Ադրբեջանին, ինչքան այդ վերստերյակ եք դուք։ Պարոն Գևորքյան, եթե որևէ հարուստ օլիգարխ հարցակում է ձեր տան վրա եւ դուք ֆինանսապես ավելի քիչ կարողություն եք, քան ինքը, դուք պիտի չպաշտպանվեք, չպիտի պայքարեք։ Եթե դուք նման մեզանից ցանկացածի վրա կանում, դու կարող ես գնալ ոչ մի տեղ։ Կոնկրետ Ադրբեջանը նախապատրաստվել է պատերազմի, համաձայն եք։ Մենք էլ նախապատրաստվենք, հա, իհարկե համաձայն ենք, Թուրքիան էլ նախապատրաստվում է։ Շատ լավ, շատ լավ, մենք ինչքան ենք ծախսել 20 տարվա մեջ, Ադրբեջանը ինչքան է ծախսել։ Իսկ ինչքան զենք ենք թողել մաքուր յուղը վրան չօգտագործած իրենց։ Մի րոպե, մենք ինչքան ենք ծախսել, Ադրբեջանը ինչքան է ծախսել։ Տարբերությունը գիտեք։ Տարբերությունը կարող է 3-4 անգամ լինի, անգամ 10 անգամ լինի, կարող են դրան գումարել Թուրքիայի ամբողջ ռեսուրսը, բայց ինչ է, մենք չպաշտպանենք մեր հայրենիքը։ Այսինքն ձեր կարծիքով, եթե մենք չենք ճանաչում Ադրբեջանի կազմում Ղարաբաղը, բոլոր հարցերը լուծվում էին։ Շատ լավ, եկեք ձեր տրամաբանությամբ տեղափոխվենք Սյունիք, հա։ Արցախը համարենք, որ վիճելի տարածք է, տվեցինք, որ լավ ապրենք, կամ չգիտեմ, գրավեցին, մի խոսքով միջազգային առումով մի քիչ այլ իրավիճակ է։ Սյունիքը մեր սուվերեն պետության կազմում է։ Հիմա նույն մեր ուժերի հարաբերակցությունը չի փոխվել։ Նույն կերպ ունենք մենք այն փոքր ռեսուրսը, ինչ որ ունենք, եւ Ադրբեջանը ունի մեզանից մի քանի անգամ ավել մեծ հզորություն։ Հիմա ուզում ենք Սյունիքն էլ գրավի։ Ինչ անենք, ասենք մենք չպատերազմենք տանկ Սյունիքն էլ, հետո Երևանը, հետո Կոտայքը, ճանաչում Սյունիքը Հայաստանի կազմում։ Իսկ ինչ է տալու դա մեզ։ Աշխարհը երբեք մեզ չի օգնել։ Ինչին չի օգնել։ Ինչին։ Դե եվրոպական նավերը սովորաբար չեն կարող մեր լեռները բարձրանալ, մի քիչ բարձրեն։ Հիմա ինչ է առաջանում։ Ուզում եմ հասկանալ, դուք ինչ եք առաջարկում։ Մենք փոքր ռեսուրս ունեցող փոքր ազգ ենք, ինչ անենք։ Փոքր ռեսուրս ունեցող փոքր ազգ ենք ու պիտի ճանաչենք Արցախը Ադրբեջանի կազմում։ 30 տարի չենք ճանաչում։ Հա, չենք ճանաչում։ 91 թվականի Ալմատայի հռչակագիրը մեր ցիկով այն ամեն ինչ ինչ տեղի ունեցավ 20 թվականին, ինչ ուներ նախապատմություն։
Նիկոլ Փաշինյանը չգիտեր, որ դարձավ վարչապետ, չգիտեր այդ ամեն ինչը։ Գիտեր, հետո դե թող ասեր, գիտեք ինչ, ես խաբվել եմ կամ ես չգիտեմ, ես գնում եմ հարգելի ժողովուրդ։ Դուք տեղյակ եք 18 թվականից հետո ռազմական ծախսերը ինչպիսի դինամիկա են ունեցել համեմատած դրանից դրան նախորդող ժամանակահատվածի հետ։ Իսկ ինչ փոխվեց, միևնույն է, այդ ծախսերը աճեցին, բայց Արցախը չպահվեց։ 20 տարի աչ հարվածը հնարավոր է անել 2 տարվա մեջ։ Դուք չանեք, պարոն Գևորգյան, ասեք, մենք էս բերի տակ չենք գտնի, մենք չենք ուզում մեզ ասեն դավաճան, մենք չենք ուզում, որ դու ասեն դուք հանձնեցիք Արցախը։ Կարևորը այն չի, ինչ կլինի Արցախի հետ, կարևորը այն է, թե ում օրոք։ Դե մենք տեսանք ինչ եղավ։ Իսկ եթե մնար, տենց չէր լինելու։ Դե եթե Սերժ Սարգսյանը պետք է տերամաբանային հանձնել, թող ինքը հանձներ։ Այսինքն, բայց ո՞րն է գեր նպատակը, որ չհանձնվեր, թե որ նպատակը զոհեր չունենանք եւ հայրենիք չկորցնենք։ Այսինքն, եթե լիներ Սերժ Սարգսյան, զոհեր չենք ունենալ։ Դե համենայն դեպս 10 տարի Սերժ Սարգսյանը եւ զոհեր չունենք, կամ ունենք շատ քիչ եւ չունենք Արցախի կորուստ։ Ես ուղղակի շոկի մեջ եմ այդ դրամաբանությունից։ Այսինքն, եթե դուք տեսնեք ընթացքը գնում, որ հակառակորդը նախապատրաստվում է պատերազմի, ակնհայտ նախապատրաստում։ Եվ օգտվեց նրանից, որ Հայաստանը իշխանություն փոխվեց։ Շատ լավ, եթե իշխանություն չէր փոխվում, ինքը չէր օգտվում վիճակից։ Եթե ինքը ծախսել է 48 միլիարդ, մենք ծախսել ենք 6 միլիարդ, ինքը վաղ թե ուշ չէր արձակվելու։ Պարոն Գևորգյան, դու գիտեք, ձեզ համար հաճելի իրավիճակ է, իրավիճակը ձեզ մեղադրում են հայրենիքի հանձնման մեջ, դավաճանության, հազար մի մեղք է, հիմա չթվարկեմ հերթով, հա, հիմա ձեզ համար հաճելի էր գալ մտնել այդ բերի տակ, եթե դուք համարենք, որ դիտավորյալ չէ կարա, չնայած մեղադրում են։ Ինչու՞ չվերցնելը, դուք համարում եք ճիշտ։ Այդ վատ պատասխանատվությունը, դե թողնեք հենա Սերժ Սարգսյանը վերցրել, թող ինքը լաներ էլի։ Ինչ վատ, ինչ այդ լավությունը ինչի արեցիք իրեն, օրինակ։ Ես չեմ կարող հասկանալ դրամաբանություն։ Այսինքն, կարևորը այն է, թե ինչ տեղի ունեցավ, թե կարևորը այն է, թե ում օրոք տեղի ունեցավ։ Բայց իմաստով կարևորը այն, թե ինչ տեղի ունեցավ, այո, տեղի ունեցավ մի բան, որը նախկինում տեղի չէր ունենում, եւ դա վատ է։ Շատ լավ, ասենք, եթե դուք իսկ դուք նայել եք, թե ինչ կլիներ, եթե դա լիներ Սերժ Սարգսյանի օրոք։ Մենք արդեն նախադեպ ունենք, Սերժ Սարգսյանի օրոք նման բան տեղի չունեցել։ Ռոբերտ Քոչարյանի օրոք էլ չի։ Հա, հետո ավելի լավ չէր։ Շատ լավ, դու հիմա նայեք, թե ասենք իրանց օրոք ինչքան էր արտագաղթը, հիմա ինչքան է։ Արտված Հայաստանում ինչքան արտագաղթը իրանց ժամանակ։ Հիմա մենք ներգաղթ ունենք ուղղակի կորցված հայրենիքի հաշվին։ Հայաստան ունենք ներգաղթ։ Էդ ո՞նց է հաշվում։ 100,000 մարդ պլյուս մինուս եկել են Հայաստան։ 100,000-ը չհաշված։ Այ արտագաղթի այն տեմպերը, որ կային մինչև այդ։ Պարոն Սարգս, պարոն Գևորգյան, ներողություն, լավ, դուք կարող եք հազարավոր զոհերի ծնողների աչքերին նայել եւ ասել, որ գիտեք ինչ, ձեր որդիները հանուն ոչնչի զոհվեցին, բայց մենք ունենք ներգաղթ, օրինակ, կամ ասֆալտ արեցին, կամ թոշակները բարձրացրին։ Իրոք չեն կարողում հասկանալ։ Հարցը իրանք չեն հասկանում ձեր ասած տրամաբանությունը։ Շատ փոքր մի հատ դետալ կա, որ դուք հաշվի չեք առնում։ Հայաստանը չի հարձակվել ոչ մեկի վրա։ Հայաստանի վրա են հարձակվել։ Հայաստանի վրա հարցակվել են ուժեր, որոնց ռեսուրսները տասնյակ անգամ ավելի գերազանցում են Արցախի վրա։ Հարցակվել ոչ թե Հայաստանի Հանրապետության, Արցախի վրա։ Եթե դուք այդ դրամաբանություն չէ, Հայաստանի վրա են հարցակվել։ Հայաստանի վրա։ Ջերմոկի, Սյունիքի, այո, Սև լճի են 30%-ի վրա մեզ պետք չէ։ Հա, բոլոր ամբողջ հա գրեթե արագացով, հա, ամբողջ ժամանակ հարցակվել են։ Հայաստանը չի հարցակվել։ Դուք մեղադրում եք Հայաստանին, հա, Հայաստանի իշխանությանը, որ հարցակվել են Հայաստանի վրա։ Ես այդ դրամաբանությունը մեղադրում եմ, որ Հայաստանի վարչապետը, երբ ժողովրդական մեծ բարձր վարկանիշ վայելող վարչապետը դեռ 2019-ին Ստեփանակերտի հրապարակում կանաց, ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ հետո ասաց, որ ինչի հետ կապված, դեպի Արցախի հետ կապված էր ասում։ Արցախում, Արցախի օրինակ, Արցախում արկա կոռուպցիայի, դրա հետ կապված։ Հա, հեք Փաշինյանն այդպես ասել, որ ինքը կոռուպցիա նկատի ունի։ Ուզում եմ գնացեք այդ տեքստերը լրիվ նայեք։ Ինքը քաղաքական հայտարարություններ ունի, Արցախը Հայաստանը եւ վերջ, դա ի՞նչ է ասել, ի՞նչ է կոնտեքստից կտրում։ Հիմա դու կարծում ես արցախցիները ուրիշ կոնտեքստ են հասկացել։ Խնդրում եմ գնացեք, ամբողջ ելույթը լսեք։ Հասեք այդ հատվածին ու տեսեք դրան ինչ հնախորդ։ Ես առաջին անգամ լսում, կխնդրեմ մի քիչ մանրամասնեք ձեր։ Չէ։ Չէ, ներողություն, ձեր դրամաբանությունը կներեք, պարոն Գևորգյան, ձեր դրամաբանությունը դրամաբանությունը, որ Արցախ Հայաստանը եւ վերջ կոռուպցիա նկատի ուներ, ուզում եմ հասկանամ ի՞նչ նկատի ուներ։ Շատ տարօրինակ հոսած։ Լավ, շնորհակալ եմ։